Համար 31 կոտորակ 01 ընտրական Թաղամասում ժամը 18-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարել են 400 ընտրողներ։ Թաղամասի ընտրողների թիվը ըստ ընտրացուցակների 973 է։ Ընտրություններն անցել են բնականոն հունով, ընտրական օրենսգրքի պահանջներին համապատասխան, ոչ մի միջադեպ չի գրանցվել։ Տեղամասում ներկային ավականու անդամի թեկնածուների վստահված անձինք, դիտորդական առաքելության համար ոչ ոք այս տեղամասում չի գրանցվել։ Ունենք վստահված անձինք, դիտորդներ չունենք, օրվա ընթացքում եկել են վստահվածներ, գնացել են, այս պահին ունենք 3 վստահված անձ, ոչ մի բողոք, ոչ մի միջադեպ չի եղել, անցել է նորմալ հունով։ Համար 31 կոտրակ 02 ընտրատեղամասում տիմ ընտրություններ ընթանում են խաղաղ առանց միջադեպերի։ Մեծ զրույցում թեկնածուների վստահված անձինք նշեցին, որ խախտումներ չեն արձանագրել։ Ժամը 18:30-ի դրությամբ այստեղ արդեն ընտրությանը մասնակցել է 430 ընտրող։ Բավականին խաղաղ է ընթանում ընտրությունը, հաճախումը նորմալ է, ոչ մի միջադեպ չենք ունեցել, խախտումներ չկան։ Ես կարծում եմ, որ մեր տեղամասում շատ խաղաղ նորմալ ընտրություններ են անցնում։ Տեղամասն ունի 989 ընտրող։ Մերիկոլոլյան, Արմատիտանյան, Լուրեր։